Ողջույն, եթերում Սիրան Կյունն է, հյուրս դերասան Ռաֆայել Երանոսյանն է, Ռաֆո ջան, ողջույն։ Ողջույն։ Լավ եք, տրամադրությունը լավ է։ Շատ։ Շատ ուտոնական հարցեր չեմ տալու։ Ոչինչ։ Ոչինչ, օքեյ։ Տեսեք, լավագույն հումորային դերասանները ամենամեծ ողբերգություններ ապրողներն են ու շատ իրողություններ, որ հասարակությունը այդքան լուրջ եւ խորը չի տանում, նրանք ավելի լուրջ եւ խորքային են տանում։ Ձեզ այդպիսին համարում եք։ Համ չէ։ Իսկականից մասնագիտություն այնպիսի մասնագիտություն եմ ընտրել, որ պետք է մարդկանց ուրախացնեմ։ Ու այս վերջին ժամանակահատվածում կապ չունի երկրում ինչ վիճակ կտիրի իմ մոտ, ես էլ եմ մարդ, ես էլ եմ ունում տրամադրության անկում, ես էլ իմ խնդիրներ ունեմ, իմ պրոբլեմներ ունեմ, ու իրոք դժվար ամեն անգամ բարձրանալ բեմ ու այնպես անել, որպեսզի հանդիսատեսը, որ եկել է քեզ ամբողջությամբ վայելելու, այդ ամեն ինչը չզգա։ Իրոք դժվար է։ Ինչ է սպասում հանդիսատեսը ձեզ։ Տրամադրության բարձրացման ինձանից սպասում։ Հա, ինքը եկել է, որպեսզի լիցքաթափվի, ինքը եկել է, որպեսզի կտրվի, երբ որ ինքը գալիս է ներկայացման, թե կամերային թատրոն, թե առանձին իմ անտիպրիզային իմ մոնո ներկայացումներին, ինքը գալիս է, ինքը վայելում է այդ 1 ժամ 30 րոպեն, ինքը վայելում է, ինքն էլ է մարդ, ինքն էլ է ուզում կտրվի։ Ու իմ առաքելությունն էլ էտա, որպեսզի ես կարողանամ այդ մարդուն այդ օրը իրան իր առօրյա հոգսերից, իր խնդիրներից, իր պրոբլեմներից կտրեմ, ինքը եկել է լիցքաթափվելու, ու ես պարտավոր եմ իրան լիցքաթափել լավ իմաստով, էլի։ Դրա համար հա իրոք դժվար է։ Այս վերջին ժամանակահատվածում առավել եւս բեմ դուրս գալ, ասենք, չգիտեմ, ընկերոջ կորուստ, ինչ որ մի դեպք, ինչ որ մի բան, ու այդ ամեն ինչը պետք է դու խոսքը, չգիտեմ, ցույց չտա, հանդիսատեսը պետք է չտեսնի, ինքը հասկանում է, որ հա, կարող է եւ մարդ կա, ասում է, չէ, էլ ամաչում, ասենք, սենց-սենց բան ա եղել, ինքը բարձրացել է բեմ ու ինչ որ չակերտավոր, ասենք, ներկայացում խաղ։ Դե վերջերս իմացա, որ օրինակ Գյումրիում երկրաշարժի օրերին կամ ամենածանր պահերին թատրոնը գործել է։ Միշտ է թատրոնը գործել, միշտ է եղել, ասենք, պատերազմի ժամանակ էլ 90-ականներին, երբ որ եղել է պատերազմ, եղել են հարսանիքներ, եղել են, ասենք, ինչ որ միջոցառումներ, դա նորմալ է։ Նույնիսկ ես ասում եմ, կան էլ տենց մեծ չեմ, բայց հայերենական մեծ պատերազմի ժամանակ էլ նույն եղել են ներկայացումներ, թատրոնն է կառուցվել, թատրոնն է բացվել։ Մենք մեղավոր չենք, որ մենք այս մասնագիտության տեր մարդիկ ենք։ Եթե ես տեսնի, ասենք, ուրիշ մասնագիտության, տանը նստած կամ ինչ-որ իմ աշխատանքի վայրում, դրա մասին ոչ մեկ չեր իմանա, ես իմ գործը կանեմ ու կգնայի տուն։ Ես մի օրինակ բերեմ, ես մի անգամ եմ ասել, երբ որ իմ մայրը մահացավ, ես փակվեցի, տենց ոչ մեկ էլ չի խոսում, ես ինձ մեղավոր էի համարում, ես տենց առանձին բան, տանը ոչ մեկ էլ չի շփվում, ու երբ որ անցավ մեկ շաբաթ ու իմ ախպերը, իմ հայրը ասաց, տղա ջան, ասաց, դու աշխատանքի ես, դու մարդ ես, որ դու պետքա գնաս եւ զբաղվես քո գործով, ու իմ գեղարվեստական ղեկավար Արա Երնջակյանը, երբ որ եկավ մեր տուն, գյուղ, եւ մենք եկել էր ոչ թե նրա համար, բայց եկել էր ինձ տեսնելու, համել, որ Ռաֆո ջան, կյանքը շարունակվում է, դու պիտի բեմ բարձրացես։ Հա, Լենուղի։ Ու երբ որ ես կամերային թատրոնում բարձրացա բեմ, հանդիսատեսը իմանալով, որ իմ մայրը մահացել է մեկ շաբաթ առաջ, ու ես բեմ եմ բարձրացել, հանդիսատեսը ոտքի կանգնեց եւ ծափարեց ինձ դրա համար։ Ու ես հասկացա, որ հա, ես այլ առաքելություն ունեմ, որը այլ առաքելություն եմ, ու ես պետք է իմ առաքելությամբ, ես պետք է մարդկանց ուրախացնեմ, ես պետք է մարդկանց առօրյա հոգսերից կտրեմ, ես իմ ասելիքը պետք է իմ ներկայացման միջոցով ասեմ, այլ ոչ թե Facebook-ում ստատուս գրելով։ Ռաֆո ջան, հիմա ավելի դժվար չի լինում մարդկանց, այսպես ասած, շփիտ պարգևել։ Շատ դժվար է։ Մանավանդ դրսում։ Մանավանդ դրսում։ Իդեպ նոր էլ վերադարձել եք, չէ՞։ Հա, այս տարի մոտ հագեցած տարի էր, 2023 թվականին ես Եվրոպայում ունեցա մեծ շրջագայություն, համարը 15 քաղաք ես շրջագայեցի, Միացյալ Նահանգներում 2 ներկայացում ունեցա, այդ մարդիկ ես կարոտով, եւ իրանք իրոք ասենց, այնուամենայնիվ ներկայացումից հետո գալիս են, հա Ռաֆո ջան, ո՞նց է երկրում, ո՞նց է, ինչ կա, ո՞նց է, բան, ու այդ մարդիկը տենց հասկանում է, ասենց, ինչ որ փակված են, ու երբ որ
ներկայացում ավարտում են քեզ, օտնկայս ծափահարում են ու գոռում են բրավո, դու հասկանում ես, որ հա, պետք է, հիմա ավելի շատ է պետք։ Տեղի հանդեսատեսին էի գոհացնել ավելի հեշտ, թե դրսի։ Գիտես ո՞վ է ավելի պահանջկոտ, նրանցից ո՞րն է ավելի պահանջկոտ։ Հանդիսատես ինձ համար մեկն է, հանդիսատես։ Ճիշտ է, այստեղ մի քիչ ուրիշ ձև է, այնտեղ մի քիչ ավելի կարոտով են։ Չնայած այս վերջին ժամանակահատվածում ավելի, ասենք, առաջվա պես չի, որտեղ շատ ուշուշ են գնում արտիստները, երկիչ է, չույ դերասան կամ ուրախաղեր ներկայացումներով, հիմա մի քիչ ավելի շատ են Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում վայելում, բայց միևնույնն է, այդ ինքը քեզ ուրիշ ձև է անցնում, եթե դու խոսում ես 90-ականներից, ինքը ակամայից այդ թվերին, որ գնացել է, ինքը մտնում է, ինքը հիշում է իր բակը, իր խաղերը։ Շատերի դեպ հենց այդ տարիներին մեկնացները հենց։ Ինքը հիշում է բանը, ինքը ավելի մի հատ ուրիշ ձև է բանանում, որովհետև ինքը 90-ականներին կամ 2000 թվականին, որ գնացել է, երկար ժամանակ չեք է, իր մոտ հլը տենց է, ինքը տենց է հիշում իր բակը, իր այդ լվացքի պարանը, ինքը այդ չգիտեմ պուլպուլակը, ինքը այդ նույն ձև է հիշում։ Դեմ ինքը մի քիչ ուրիշ ձև է այդ ամեն ինչ, կարոտած է, տենց ուրիշ ձև, ոգևորված է քեզ ծափարում և քեզ ընկալում ու քեզ փորձում մարսել իր մեջ։ Դրա համար ես շնորհակալ եմ հանդիսատեսին, անկեղծ թե այստեղ, թե Միացյալ Նահանգներում, թե Եվրոպայում, ես իրոք շնորհակալ եմ ու մի բան էլ ասեմ, մենք հիմա ունենք շատ լավ հանդիսատես, շատ թատերասեր, գրագետ, մտածող, վայելող հանդիսատես, անկեղծ եմ ասում, վերջես ասում են, որ դահլիճները միշտ լեփլեցում են, ու դա ողջունելի է, ես ուրախանում եմ, երբ որ ասենք իմ ընկերները կամ թատրոններում լեփլեցում են, տոմս չեն կարողանում ճարել, ես ուրախանում եմ, հա, շատ լավ է դա, ու շատ լավ է, որ մենք հիմա ունենք այդ թատերասեր հասարակություն, ու շատ լավ է, որ հիմա կա այդ մտածող, ընկալող թատերասեր հասարակությունը, ողջունեմ։ Փոխված է դուրս գալիս թատրոնից այսօր հանդիսատես։ Ես չասեմ, որ վստահ եմ, համոզված եմ, եթե 300 հոգուց կամ, հա, 300 հոգուց կամ 500 հոգուց քո այն մեսիջը, որ դու ուզում ես իրեն տաս, այդ 10% եթե քաղի, 10-10-10, հետո վերջում դառնում է ինքը մի հատ մեծ բանակ, ինքը ամենայնպես լիցքաթափված դալիճից դուրս է գնում, բայց այն 10%-ն էլ հաստատ համոզված են, որ մտածում է քո ասացների համար, խորում է ու երևի թե փորձում է հաջորդ անգամ այդ սխալները թույլ չտա։ Պիտի դերասանը այսօրվա իրողությունները ներկայացնի բեմից, թե այնպիսի իրողություններ, որոնցում ուզում է տեսնել մեզ։ Ես համենն եմ ասում, համեն իմ մոտ միշտ կա այդ հարաբերությունների մասին խոսելը, ես իմ թե իմ առանձին ներկայացումների մեջ, ես համ հինն եմ ներկայացնում, համ նորը և տալիս եմ դրա լուծումը։ Ներկայացնում եմ հինը, հումորով բնականաբար, նորը և տալիս եմ այդ երկու հարցերի պատասխան, ինչ պետք է անել։ Հա, ես բարձրաձայնում եմ այն սոցիալական հարցերը, որը, որ ասենք, թե առաջին հերթին հուզում է ինձ և իմ գործընկերներին, իմ սենարական խմբին, ու այնպես ենք անում մենք ներկայացումները, այնպես ենք փորձում կառուցել, որպեսզի հասանելի լինի թե այստեղ, թե Եվրոպայում և թե Միացյալ Նահանգներում, որ չասեն անգամ, թե մենք Եվրոպայում ենք ապրում, մենք չգիտենք, մենք խոսում ենք այնպես բաների մասին, որ դա այդ թեման մեր մեջ կա, մենք այտենց ապրում ենք, այդ մեր տեսակն է, ու ես այդ հարցերի մասին բարձրաձայնում եմ, հումորով բնականաբար, հանդիսատեսներ լիցքաթափվում է, ծափահարում է, այս վերջին ներկայացման մեջ ես ամենավերջում մի հատ շատ տենց մեզ բոլորիս հուզող հարցի մասին էի անդրադարձել, վիդեո ուղերձ էր ոնց որ, ու հանդիսատեսը ինձ նամակներ էր գրում ներկայացնելու, Ռաֆո ջան, 1:30 ծիծաղեցին կողքներս, ծակեց, ցավաց, վերջում սրտներս ցավացրեցիր ու գնացիր, ու ես հասկացա, որ հա, այն ինչի մասին, որ ես ուզում էի բարձրաձայնել, այդ մեսիջը հասավ իրանց, ու դրա համար ես նախ շնորհավորում եմ ինձ, ընկերներիս ու բոլոր նրանց, ովքեր որ իրոք հասկացան այդ ներկայացման իմաստը, մեսիջը ու խաղաղություն թե պատերազմ, այս հարցը հենց տալիս ես, մի անգամից ասում են խաղաղություն, բայց հետաքրքիրն այն է, որ խաղաղության ժամանակ մենք ընդհանրապես չենք մտածում պատերազմի մասին, դուք թերևս այն քիչ դերասաններից եք, որ 20 թվականը իր մաշկի վրա է զգացել, ես գիտեմ, որ դուք հենց արդեն հայտարարվել էր կամավորագրվելու, դուք առաջիններից մեկն էիք, որ ձեր ընկերների հետ հրապարակում էիք և փորձում էիք, ով որտեղ և ինչպես կարող է օգտակար լինել, ինչ է փոխել պատերազմը մեր կյանքում և արդյոք մենք կարողանում ենք այդ կոտրված մեջքը ուղղել ու առաջնահերթ, որովհետև անընդհատ
հիշելով, լացելով, տեղ չենք հասնի, պիտի առաջ գնանք։ Լուծում չկա, չի կարելի անընդհատ լացել, չի կարելի անընդհատ պարտվածի հոգեբանությամբ ապրել։ Ես մի անգամ հենց մի հատ վիդեո ուղերձեի նկարանել, որ եթե մենք մեր գործի մեջ լինենք առաջինը, այլ ոչ թե նայենք ով առաջինը, մեր գործում լինենք առաջինը, ոչ թե տեսնենք թե ով առաջինը, հավատացեք, գործը խրամատ չի ասնի, թշնամին էլ մեր խրամատ չի ասնի։ Այո, ես պարտվեցինք, որտեղ ոչ մեկ իր տեղում չէր, կամ շատ էին ինձ տեղում։ Շատ բաներ կար, որ կարողա եւ մենք մատերի արանքով էինք նայում, շատ բաներ կար, որ մենք ուրիշ ձև էինք լսել, ուրիշ ձև էինք ընկալել, ու շատ հարցերի պատասխաններ կա, որ ես չեմ, որ այդ հարցերի պատասխանը պետք է տամ, ու շատ հարցերի պատասխան կա, որոնք որ ես չի պիտի որ դատեմ, դատողը Աստված է, ես ուղղակի պետք է փորձեմ այնպես անեմ, որ այդ նույն սխալը, որ ես եմ արել, փորձեմ այնպես անեմ, որ ինձանից հետո ովքեր որ գալիս են, այն սերունդը այդ սխալը չանի։ Շատ կան սխալներ, մենք բոլորս էլ ունենք սխալներ, իդեալական մարդ չկա, ըստ իս, ես այդպես եմ մտածում։ Այո, 2020 թվականից հետո շատ բան փոխվեց մեր բոլորի կյանքում, շատ բան փոխվեց, բայց միևնույն ժամանակ ես հասկանում եմ, որ կյանքը շարունակվում է ու պիտի աշխատենք, արարենք, պատրաստ լինենք պատերազմի հենց խաղաղության հասնելու համար։ Մենք ուզենք, թե չուզենք, պետք է պատրաստենք, որովհետև մենք շրջապատված ենք թշնամիներով, թշնամիա ենք, բառը արդեն ամեն ինչ ասում է, մենք շրջապատված ենք թշնամիներով, եւ ուզենք, թե չուզենք, ոնց էլ ուզում անի, որովհետև ասում են, ինչքան է օծը տակածնողին կծում, չէ՞, մա ձեզ լավ արտահայտություն կա, ինչքան էլ որ լավ լինի, լավ, մի օր մի շոր մի բան ինչ որ մի տեղ լինելու է, ու մենք ամեն վարքյան աշխարհն է այդպես դարձել արդեն, աշխարհը խառնվել իրար, ամենտեղ պատերազմներ են ու ինչ որ բաները կատարվում, ամենտեղ այլևս որևէ տեղ անվտանգ չէ, չէ, ինձ թվում ամեն անվտանգ տեղը դա երևի թե մեր երկրում է, հա, այս պայդրությամբ ամեն անվտանգ տեղը կարելի ասել այս պայդրությամբ, բայց մենք պատրաստ պետք է լինենք, ու մենք պետք է ուժեղանանք, ու մենք պետք է հզորանանք, ու մենք պետք է ոնց ասեմ, ախր որ ավելի ճիշտ լինի, որովհետեւ ոնց ուզում ես ասես, ոնց ուզում ես խոսես, քո մի կարտայտես, միևնույնա գտնվում են մարդիկ, որ ասում են, արա դու սխալ ես, արա դու ինչ ես ասում, դու ես մնացել ասող, դու ես մնացել պատասխան։ Այդ դեպքում չարությունը, ատելությունը անհասկանալի չափաբաժնի։ Չգիտեմ ինչի համար, չգիտեմ ինչի sense-ը, ավանգեղ չգիտեմ, ինչ որ երևի ինչ որ մի բան, ինչ որ ժամանակ սխալ աշվեցինք դրանից, չարացել ենք, բայց տես, ես էլ եմ շատ ասում, որ դե ճիշտ է, չարացել ենք, բայց ես ու դու, ասենք, մեր օպերատորը չարչ ենք, չէ՞, մեր ընկերները չարչ են, չէ՞, գլոբալ պետք չի ասել, որ չարացել ենք, այնքան բարի մարդիկ կան, այնքան լավ մարդիկ կան, այնքան մտահոգ մարդիկ կան, այնքան… Եվ կարծեք համացանցից է մի փոքր է տատելության չափաբաժինը նվազել է, դուք նկատում եք։ Ես երևի այն երջանիկներից եմ, որ ինձ շատ տենց բան չեն ասում, տենց ես ավելի շատ ծանր տանում եմ, երբ որ տեսնում եմ այդ չարությունը դիմացինիս հանդեպ, կոլեգայիս հանդեպ, ընկերոջս հանդեպ, երկրի հանդեպ, չգիտեմ, ասում եմ, կուժն ու կուլեն խառնվել է իրար։ Ավելի շատ նրա արտահայտած որևէ մտքի հանդեպ, որովհետև կարծեք թե դա է, որ ամենաշատը, հա, մի կողմից ասում են, որ այ մենք սպասում ենք մտավորականի խոսքին, չգիտեմ, բեմում կանգնած մարդու խոսքին, մյուս կողմից հենց այդ խոսքը հնչում է սվիններով եւ տարբեր ուղղություններով։ Հա, երբ որ դուք ուզում ես քո կարծիքն արտահայտես, քեզ ինչ ասես ասում եմ։ Դրա համար ես ընդհանրապես չեմ խոսում, չեմ բարձրաձայնում, չեմ ասում ինչ-որ բան, որովհետեւ ոնց էլ ուզում այնի, մեկը քեզ ասելա, որ դու սխալ ես, ու այդ մեկ օրնալու է բանակ, ու քեզ սկսելու են համացանցում, ինչ ասես ասել, վիրավորել, բայց այդ նույն ժամանակ դուրս ես գալիս փողոց, լրիվ ուրիշ մարդիկ են, գնում ես թատրոն, լրիվ ուրիշ մարդիկ են, ասում ես, եթե կա փողոցում ես ժպտացող մարդը և քեզ հասկացող ծափարող հանդիսատեսը, բա այն մասան, որ սոս ցանցերում հայհոյում է, անիծում է, քրֆում է, վատ բաներ է տարածում, այդ մարդիկ կել են մեր իրականության մեջ, պահկված են իրանք, կարող է եւ այդ մարդը փողոցով անցնում է, ինձ տեսնում է ու ժպտում է, կարող է ձերքս էլ սեղմում, ֆեյք իրականություն է, ձերքս էլ սեղմում, ասում է, Ռաֆո ջան, շնորհակալություն, բայց գնում ատուն ինչ-որ մի բան գրում է կամ ինչ-որ մի բան ասում է, դրա համար չգիտեմ, միգուցե պետք է ինչ-որ մի հատ լուծում գտնեն, ինչ-որ մեկը պատժեն, պետք է այդ նույն գրողին հրապարակավ ինչ-որ մի բան անեմ, որպեսզի այդ նույն երեխան անցնի տատիկի հետ կամ պապիկի հետ կամ հայրիկի ու մայրիկի հետ, ասի, այն մարդուն ինչ են հրապարակում այդպես
Չու պատժում, ասի, որովհետև ինքը վատ բան է տարածել, վատ բան է արել, երեխան տենել չսովորի։ Եթե այդ նույն երեխան տեսնում, որ տատիկը կամ պապան տանը նստած ինչ-որ վատ բան անում, ինքը բարձր հայոյում է ու կոմենտ է գրում հայոյելով, երեխան ասում է, դե եթե պապիկն ու տատիկը անում են, պապան ու մաման անում են, կամ ես էլ իմ TikTok-ի շրջանակներում այդ նույն բանը անեմ։ Ու դեռ ձևավորվում բան, ասում է, դե եթե դա նորմալ է, ուրեմն իմ համար դա նորմալ, իսկ առաջ մենք մեզ ուրիշ ձև էին սովորացնում։ Ես մի անգամ էլ եմ ասել, առաջ մեզ, երբ որ մենք փոքր էինք, մեզ գյուղում տանում էին, որպեսզի մենք տերևներ հավաքեինք, փողոցում տերևներ հավաքեինք, որտեղ մեզ ասում էին տերևները հավաքեք, երեխեք, բերեք, որովհետև պետք է տանենք, այդ տերևները տատիկների ու պապիկների համար դեղ սարքենք։ Մենք մտածում ենք, որ ինչքան շատ տերև հավաքենք, տանենք դպրոց, այնքան մեր տատիկների ու պապիկների համար տեղ կսակենք, բայց երեկոյան տուն գալուց տեսնում ենք, որ այդ նույն տերևները դպրոցի բակում այրում են։ Մենք ասում ենք, բայց ինչ էին այրում, ասում են, որովհետև որ շատ եք բերել, այրում են, որ այդ մոխիրով սարքեն, բան, ու մենք համ մաքրությունն էինք սովորում, որովհետև եթե տերևենք ինչ-որ մի հատ տերև է թափված, կամ շատ մենք հավաքում ենք դա, համ էլ մտածում ենք, որ մենք լավ բան ենք անում տատիկ ու պապիկների համար, մենք ծիտիկների համար բույն էինք սարքում, որ ճնճղուկը մրսում է, բան, մենք իրանց համար բուն էինք սարքում, սովորում էինք, բարություն էինք սովորում, ինչ-որ մի բան էինք անում, հիմա ծիտիկին, չգիտեմ, սատկացնում են, նկարանքցում են TikTok ու որպես լայքեր հավաքեն, ասենք այդ լայքերն էլ չգիտեմ ախր ինչ է արել, այնտենց փոխվելու խնդիր ունենք։ Հա ջան, փոխվելու խնդիր ունենք։ Փոխվելու խնդիր չունենք, ես չեմ ուզում ասել, որ մենք մեր տեսակը կորցնենք, որովհետև մենք մեր տեսակով ենք ուրիշ, մենք մեր տեսակով ենք առանձնանում, բայց այն լավ տեսակի մասին է խոսքը։ Փոխվելու դե բնականաբար պիտի փոխվենք, 21-րդ դարն է, ժամանակն առաջ է գնում, մարդիկ տիեզերք մարդ են ուղարկում արդեն, թրչով չգիտեմ, մեքենաներ են արդեն պատրաստում, լիքը բաներ կա, որ պիտի փոխվի, հա, շատ բաներ կա, որ պիտի փոխվի, բայց ասենք չի կարելի դից մնալ նույն տեղ, ասել դե գիտեք ինչ, դե ախր լիքը բաներ կա, որ պիտի փոխվի։ Ինչն է վհանգի չի տալիս ձեզ, ինչն է ամենաշատ այսօր մտահոգում։ Ինձ ամենաշատը մտահոգում է երկրի խաղաղությունը, ես ուզում եմ, որպեսզի խաղաղ լինի, որովհետև եթե աստված չանի, մի հատ կրակոց արի ինչ որ մի հատ տեղ սահմանամերձ, ինչ որ մի հատ տեղում, ինչ որ մի հատ կրակոց է լինում, ինչ որ մի հատ վատ բան ես առավոտյան լսում, այդ տրամադրությունը գալիս է քեզ, օրը սկսում է կորել, ստեղծագործող մարդիկ են, չեն կարողանում ոչ մի բան անել։ Ես երևի իմ ընկերների հետ միասին ես վերջի մանավանդ ես մի քանի տարում մեզ դժվար է գրել ինչ որ բան, այսքան մոտիվացիա գտնել, ստեղծագործել, գրել ինչ որ բանի անդրադառնալ, չես կարողանում անդրադառնալ, հումորն էլ այն տեսակն է, որ դու ամեն ինչին պետք է անդրադառնաս, հումորով փորձես հրամցնես հանդիսատեսին, ներկայացնես դա հումորով, բայց լիքը շատ ցավոտ բանը չի ստացվում, լիքը բաներ կա, որ չի ստացվում, լիքը բաներ կա, որ ուզում ես դրան անդրադառնաս, չես կարող անդրադառնաս, որովհետև ամեն մեկը բոլորս էլ, ես օրինակ պատերազմից հետո 2020 թվականից հետո իմ հորաքրոջ տղան մահացավ, իմ ընկերների տղան մահացավ, իմ հարևանի տղան մահացավ, ինչ որ մարդիկ կորան ուղակի, այդքանից հետո շփտալ ու փորձել ուշներին ժպիտ պարգևել, ու եթե փորձում ես ինչ-որ մի բանով ժպիտ պարգևես, դու մեղավոր ես, սիրտ ունես անում ես, չէ սիրտ չունեմ, հավատացեք սիրտ չունեմ, բայց պիտի անեմ, որովհետև երբ որ ես բարձրանում, այսքան մեղադրանքներ էլ կան, շատ, հա, կան շատ մեղադրանքներ կան, երբ որ ես բարձրանում եմ բեմ եւ հանդիսատեսը գալիս է ու նայում է, ներկայացումը վայելում է կամերային թատրոնում կամ անտիպրիզային, ինքը վայելում է, ինքը լիցքա թափվում է, ինքը ուրախանում է, ինքը քեզ հոտ ընկած ծափարում է ու գնում է տուն, ես ինձ բավարարված եմ զգում, ասում եմ, հա, ես, մենք այսօր էլ դա արեցինք, մենք այսօր էլ մարդկանց ուրախացրեցինք, առօրյա հոգսերից կտրեցինք, միևնույնն է, այդ 20 թվականը երբեք մեր կյանքից չի անցնելու, չի մոռացվելու դա, մենք հլը ոնց որ ասում եմ վրեժ ունենք լուծելու, ես չեմ ուզում ենք պարտվացի հոգեբանությամբ ասենք, դե հա լավ է, վսյո լավ է, թույնա, չէ, բայց դրա համար մենք պետք է այսօրվանից արդեն քայլեր ձեռնարկենք, դրա համար մենք պետք է աշխատենք, դրա համար մենք ամեն մեկս մեր գործի մեջ պետք է լինենք կայուն, ես պետք է մարդկանց փորձեմ ուրախացնեմ, որ ինքը ուրախանա, կտրվի, գնա, չգիտեմ, տունը նստած, լիցքա թափված, մտածի մի հատ լավ բան հնարի, ու այդ լավ բանը ծառայի հանրապետության համար, վաղվա մեր օրվա համար, հոմենակը տենց բան չի, դե կան ուրախացան, գնացին ու գնացինք տուն, մի հատ կոֆե խմեցինք, պարկան կրեցինք, չէ, այդ հանդիսատեսին էլ է պետք կտրել, այդ հանդիսատեսին էլ է պետք, այդ մտածող մարդուն էլ, իսկ ես վստահ եմ, որ իրանք շատ են, այդ մտածող մարդուն էլ պետք է կտրել,
հոգսերից ու խնդիրներից, թեթևացնել, ժպիտ տալ, ժպիտ պարկել։ Ռաֆա ջան, ասում եք խաղաղությունն ամենակարևոր ու ամենաշատը մտահոգում է հենց այսօր դա, ինչպես հասնել դրան, հա, ինչպես պատրաստ լինել պատերազմի, դա է լինելու, այսպես ասած։ Դե խաղաղությունն էլ է, չէ, դե ամեն ինչն էլ, դե ոնց ասեմ, ես ու դու չենք որոշում այդ խաղաղության արժեքն ու խաղաղության գինը, այդ որոշում են, ես ամենայն դեպս տենց եմ մտածում, ինչ-որ մի կան, մենք ուղղակի պիտի, մենք պիտի ուժեղ լինենք, մենք պիտի հզոր լինենք, մենք պիտի, մենք, նայք, մենք ոչ նավթ ունենք, ոչ գազ ունենք, ոչ ծով ունենք, չունենք ոչ մի բան, մենք ունենք շատ թշնամիներ, շրջապատված ենք թշնամիներով, ու մենք պիտի, մենք պիտի գոնե համախմբված լինենք, մենք պիտի այստեղ իրար սիրենք, փոքր Հայաստանում, մենք պիտի իրար սիրենք, մենք մեր սփյուռքի, մեր հայությանը պիտի շատ սիրենք։ Ընդհանրապես այդ ներուժը կարողանում ենք ճիշտ օգտագործել սփյուռքի։ Հա, ես օրինակ իմ ընկերները, շատ ընկերներ ունեմ, ովքեր որ ապրում են դրսում, արարում են դրսում, եւ աստված մի արարծ է, երբ որ ինչ-որ մի բան ունենում, առաջին արձագանքով հենց իրենք։ Ես ընկերներ ունեմ, որ մինչև օրս, շատ ընկերներ ունեմ Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում, մինչև օրս 2020 թվականին, երբ որ եղավ այդ Չարաբաստիկ պատերազմը, իմ ընկերները, ոնց ասեմ, իրանց բնակարանները վարկ վարկով վերցրին, գումար վերցրին եւ այդ գումարը ամբողջությամբ փորձեցին ինչ-որ բաներ առնել եւ ուղարկել Հայաստան, սահման, տղաներին, ընտանիքներին, ու մինչև այսօր իրանք այդ վարկերը փակում են։ Ու այսօր էլ աստված ջան, եթե մի բան ունենում, առաջին արձագանքով հենց իրանք։ Իմ ընկերների մասին է խոսքը։ Համա ես ուզում եմ, նայ, երբ որ մի հատ բան է լինում, աստված մի արած, երբ որ մի հատ բան է լինում, կրակոց եղավ 1-2 օր ինչ-որ բան եղավ, ասես միանգամից այդ 2 օրը համախմբում ենք, չէ՞, ասես փորձում ենք ինչ-որ բան անել, մեկ էլ 2-3 օր հետո դա անցնում։ Բայց չէ՞ որ պետքա, ես չեմ ասում, որ անընդհատ այդ մարդկանց օգնենք, փորձենք օգնենք այդ մարդկանց աշխատանքի տեղավորենք, փորձենք այդ մարդկանց ինչ-որ բանով օգնենք, ոչ թե ամեն օր հավաքենք վերինց կարտոֆիլ եւ բան, որովհետեւ այդ մարդիկ նստած ասեն, դե մենք այդ հոգեբանությամբ, դե մենք փախստականներ ենք, մեզ հաց տվեք, մենք ուտենք։ Չէ, այդ մարդկանց, ու մենք էլ լիքը մարդկա տեղավորել ենք աշխատանքի էլի իմ ընկերների շնորհիվ, այդ մարդիկ հիմա աշխատանք ունեն։ Ես էսենց բաներ պետք է անենք, ոչ թե այտենց, տեսնենք ընդեղ ինչ եղավ, դե այսօր հավաքվեցինք, ես իմ փայ 2 բլոկ սիգար տվեցի, ու վсё, դե ես տարեմ սիգար տվեցի։ Տեսեք, բայց այս տարվա սեպտեմբերի հայտնի իրադարձություններից հետո էլ կարծեք թե այսպես հավաքական ներուժ նկատվեց, չէ՞, օրինակ արցախցիներին Հայաստանում ընդունելու։ Շատ արագ է եղավ այդ ամեն ինչը, ու շատ սիրուն ու շատ դրագ է։ Հասնում ենք, ուզում ենք կարողանում ենք, երբ այդպես Գորիսում, երբ որ այդ բաները դրված էր, ճամբարները կարելի ասել, որ մարդկանց դիմավորում էին բան, իմ ընկերներն այնտեղ էին, ես իրանց հետ ոնց որ միշտ այստեղից կապի մեջ էի, ու այն տրամադրությամբ, այն ակտիվությամբ, որ աշխատում էին այնտեղ այդ երեխաները, ուղղակի խոնարհվել է պետք, ուղղակի պետք ասես այդ երեխեքին ապրեք, երեխեք, շնորհակալություն, սրտացա ոնց էին դիմավորում ու ամեն ինչ անում մեր հայրենակիցների համար, նույնն էլ էստեղ մայրաքաղաքում։ Ճիշտ է, եղան շատ սրիկաներ, ովքեր որ 50,000 դրամանոց բնականը դարձրեցին միանգամից 500,000 դրամ, բայց էլի դատողը մենք չենք, վերևն աստված կա։ Մի քանի ընտանիք վարձը տալիս է ես, ու երբ որ այդ մարդկանց ասում էիր, տղեք, բան, մի քիչ կարելի է բան ես գնում, իրանք կտրականապես շատ բան, Ռաֆո ջան, դե ցավը տանում, չես ուզում, ուզով կա, բայց եթե այդ նայում էր, դու մեր մարդիկ իրոք դուրս է մնացել, ու պետք է տաս այդ վարձը, որպես այդ մարդիկ կարողանան գոնը մեկ ամիս այդ բնականում մնան, մինչև հասկանան ինչ արինում, ոնց ենում, կամ իրանք որտեղ են, ուր են հայտնվել ու ինչ պետք է անեն։ Եղան նաև հասկացողներ, ովքեր տվեցին անվճար, շնորհակալությունս ձեզ, այդ փողները իրանք կերան, երևի մարսեցին, այդ 200,000 դրամ ավելես բնի համար, որ վերցնում էին, այդ էլ երևի կերան, այդ միս առան, կերան երեխուն էլ մի հատ լավ տենց տակ կուրկ առան, հակավ գնաց պրծավ, ու միշտ հարցնում եմ հյուրերին, մտավորականի խոսքին այսօր սպասող կա, ով է մտավորականը առհասարակ, այնքան են ամեն ինչը տենց բան արել, իջացրել տենց ցածր մակարդակի, որ էլի եմ ասում, հասկացող մարդը հասկանում է, գիտակից մարդը հասկանում է, գիտակցում է, ընկալում է ու ընդունում է, մտավորականի ասացը, բայց նույն այդ մտավորականին ենք արժեքա զրկել,
էլի հասարակության մասին է խոսքը, ոչ բոլորի։ Խնդրում եմ էլի ու էլի, որ եկեք չհասկանանք։ Մի հատ վատ բան կա, չեք, եսա կանդրադառնամ եթե մենք, մի հատ վատ բան, մենք հասկանում ենք բանը, այն մեջտեղը չկա։ Եթե մի բան ես ասում, ծայր արեք, մեծացում, շատ լավից շատ վատ։ Հա, մեջտեղը չկա, խոսքը ոչ բոլորին է վերաբերվում։ Բայց մի հատ զանգված կա, այդ չար զանգված, այդ վատ զանգվածը, ինքը այնքան արժեքազրկել ինչ որ մի հատ բան, որ այդ նույն մտավորականը, երբ որ ուզում ես խոսքը ասիր, մտածում ասում ես, ասեմ, էլի հելնելու են, էլի գրելու են, էլի անիծելու են, էլի քարկոծելու են, էլի մարդ հետ, մարդն չի կարելի, պատկասում ես ամեն օր արտանաս ու քո մասին վատ բաներ լսես, հայոյանք, անեծք, չգիտեմ ինչ, նկարներ սարքեն, կոմիքսներ սարքեն, հազար ու մի բան են, մարդ է սար ծանր է ստանում այդ ամեն ինչ։ Համենայն դեպս, երբ որ ես տեսնում եմ իմ ընկերներին կամ ինչ-որ մեկին, իմ հային, երբ որ ծաղրում են ինչ-որ մի բան անում, ես որպես հայ ես վատ եմ զգում, ես չեմ ուզում այդպես լինի, չեմ ուզում այդպես լինի, հեսա կասեմ, դե աշխարհն էլ է այդպես, բայց եթե աշխարհն էլ է այդպես, լիքը բաներ կա աշխարհում ուրիշ ձև է, ինչի՞ մենք չենք համակերպվում այդ աշխարհի ուրիշ բաների հետ, ասում են չէ, այդ մեզ չի սազում, երբ որ գալիս եմ այդ բան, ասում են դե ամբողջ աշխարհում քրֆում են, ամբողջ աշխարհը գլուխը պատին է տալ, ինչ մեկ էլ գնանք պատին տակ, մի բանով գոնե պետք է տարբերվենք, դրանից մարդիկ փակվում են, չեն ուզում խոսել, շատ անգամ ես էլ, երբ որ բանը լինում, անկեղ չեմ ուզում գնամ հարցազրույցների կամ ինչ-որ բան ասեմ, մենք էլ մի քանի ամիս առաջ, օրինակ, երբ պրոդյուսերը զանգում էր, որ հայտի մարդ կանց հրավիրեր, ասում էին քաղաքական հարց է լինի, խնդրում եմ ոչ մի քաղաքական հարց կամ բան, որովհետև գիտենք հոգնել ենք արդեն մեզ քարկոծելուց, որովհետև հասարակությունը պատրաստ չէ լսել այլ ընդհանրական կարծիքներ, մենք լիքը բաների պատրաստ չենք, մենք լիքը բաների պատրաստ չենք, դրա համար ես շատ անգամներ չեմ փորձում, հասկանում եմ միևնույն ժամանակ, որ պետք է այդ մարդու հաղորդումը ես պետք է գնամ, որպեսզի ինձանից ինֆորմացված լինեն, իմ գործերից ինֆորմացված լինեն, բայց միևնույնը, քեզ կամ կապեն այն դաշտ կամ կապեն այն դաշտ կամ դու էր մնացի ասել, ինչ ես էշեշ խոսում, դու էր մնացել, մի հատ տակը մեկը քֆուրա գրում, որ դու սկսում ես փակվում ես, իմ համար հանգիստ ես մտուրն ստաց հաց ու կանաչի կուտի մեկ է շրխ, ինչի գնացի, ինչի ասեցի, կամ ընկերը բարդ է քեզ պետք էր, պետք չգնայր, ասում ես դե հա, դե ավել լավ է, ես իմ ներկայացումները խաղամ, այդ ինչը որ ուզում եմ ասեմ, եկա իմ ներկայացումների ժամանակ ասում եմ, եկեք նայեք ինձ ներկայացման ժամանակ, դրա համար իրոք արժեքա զրկվել է, դրա համար իրոք շատ մտավորական ընկերներ ունեմ, ովքեր որ իրոք սրտացավ մարդիկ են, ովքեր որ իրոք նայում են, տեսնում են ինչ է կատարում և իրոք սրտացավ են և ուզում են ինչ-որ մի բան փոխվի, բայց վախենում են, դրա մասին բարձրաձայն են, որովհետև հենց իրենք խոսում են, միամիտ աստված մի արասը, ինչ-որ մի բան չասեցին, ինչ-որ մեկի դուրը չեկավ այդ նույն հետևորդի, ինքը դա կհարապարակի, գրագետ բան, ինքը ավելի հարինասեր կդառնա, ինքը ավելի մտավորական կդառնա ու քեզ իր ընկերների հետ միասին կկոխի ցեխը, բայց չէ որ չի կարելի, իմ հայնը, իմ ընկերնը, վաղը չեմ իսօր ես կարող այդ նույն մարդու հետ լինեմ խրամատում, լավ չի որ հիմա այստեղ իրար սիրենք, իրար գնահատենք, ոնց որ ասում ենք թև ու թիկունք լինենք, որ վաղը այնտեղ իրար, չգիտեմ, պահենք ու պաշտպանենք, ոչ թե մեջքից խփենք։ Հասարակությունը այ փոխվելու է, ներուժն այսօր ունի, կարծում ես։ Ես լավատես եմ, մենք ունենք շատ լավ հասարակություն, մտածող հասարակություն, սրտացավ հասարակություն, էլու էլի եմ ասում, այդ զանգվածի մասին չի խոսքը, այն որ մի հատ զզվելի գաղջ զանգված կա, որոնք որ իրանք ամեն ինչ իբր չակերտավորած ես չստացված կյանքը փորձում են ու փորձում են բարդել այդ ամեն ինչը քեզ վրա, անիծելով, չսիրելով քեզ, զզվելով քեզանից, քո մասին ինչ-որ բաներ գրելով, նյութեր հրապարակելով, ինչ-որ ինչ-որ բաներ, էլի եմ ասում, դատողը մենք չենք, դատողն աստվածն է, բայց ունենք շատ լավ հասարակություն, այնպես թույն երիտասարդներ կան, ժամանակ առ ժամանակ, երբ որ ես շփվում եմ, հանդիպում եմ իրենց հետ, թե դպրոցներում, թե համալսարաններում, այնպես գժական, այնպես թույն հասարակություն է մի հատ գալի, կարդացած, խելացի, մի քանի լեզու տիրապետող, կյանք վայելող, այն որ ինքը այդ պահին, որ ինքը խոսում ասում է, բայց նայ մենք Ռաֆո իրար հետ հիմա նստած ենք, ասենք գինի ենք խմում կամ սուրճ ենք խմում, սրանից լավ բան կա, այս պահը ես քո հետ վայելեցի, այս պահը մենք բոլորս իրար հետ վայելեցինք,
Ինքը չի մտածում, որ ինչ ես դու գինի խմում, իսկ ես գինի չեմ խմում։ Չէ, ինքը ամեն ինչ անում է, որ ինքն էլ գինի խմի։ Ինքն էլ նստի, ինքն էլ վայելի, ինքն էլ կտրվի։ Ապրում է իր կյանքով, չի ապրում դիմացինի կյանքով։ Ու ողջունում եմ ես, ու իրոք այդ հանդիսատեսի այդ թատերասեր հասարակության մեջ էլ է դա զգացվում։ Այնքան լավ է, որ բարձանում ես բեմ, տեսնում ես, ասենք, 10 տարեկանից մինչև 60-70 շատ։ Մի քանի առաջ ներկայացումս էր, 4 տարեցկին ինձ մոտիկացան, ներկայացման, որ ավարտվեց այդ խոնարհման պահին, եկան բեմից ինձ, ասում ասենց, գրկեցին, այն որ համբույր, բան, Ռաֆոս, բալես, մեռնեմ կյանքի, շնորհակալ եմ, քո մորը, քո ծնողները, շնորհակալ եմ, բան, դուրս եկա, որ արդեն գնացի գրիմանոց նստած, այդ 4 տարեցկինը մոտիկացան ինձ, ասին, մենք առաջին անգամ ենք թատրոնում, մենք չենք եկել թատրոնում, ու մեզ նվեր էին առել, մեր երեխեքը եկել էին, նայել էին ներկայացումը, մեր համար նվեր էին առել, մամա ջան անպայման կգնանք, մենք այսօր եկել ենք, ասում Ռաֆո ջան, մենք, ասում դու ես ինչ արեցիր, ես ինչքան դու մեզ ուրախ, կյանքներս 10 տարով էլ երկարացա, բա ոնց ինձ լիցքավորված չզգա, երեխան գալիս է ծնողի հետ, ներկայացում ավարտում ենք, անենց է գալի քեզ գրկում, որ հասկանում ես, իրոք ես սիրել ա, սիրում ա, հերիք չէ եկել ա մի հատ բեմում տեսլա ու հնարավորություննի կեզ գրկել ու մի հատ է։ Բա ոնց իրանց չսիրես, ոնց իրանց չասես խոնարվում եմ, ոնց իրանց չասես ձեր ծավը տանեմ, այն բիո զանգվածի մասին չի խոսքը, այդ զզվելի, այդ գաղջ, այդ զանգվածը կա ու կլինի, աստված դա անենց դառնանք, որ այդ բիո զանգվածը իրանք իրանց մաշեն, ամաչեն ու հեռանան գնան ու իրանք էլ վերջապես հասկանան, որ այս կյանքը իրանցն է ու տրված է իրանց ու իրանք պետք է իրանց կյանքը վայելեն, ոչ թե իմ ու քո կյանքը վայելեն։ Ու սկսեն զբաղվել արդեն իրանք իրանց դաստիարակությամբ, իրանք իրանք կրթվեն, մի բան էլ օգտակար լինեն, ասենք, հանրապետությանը, ընկերությանը կամ հարևանությանը։ Իսկ այն հասարակությունը, որը որ կա ու շատ լավն է ու թույն հասարակությունը, իրոք ես լավատես եմ ու ես վստահ եմ, որ մեր մեջ էլի կծնվեն գիտնականներ, ես վստահ եմ, որ մեր մեջ էլի կան այդ ֆիզիկոսները, այդ գիտնականները, այդ մտավորականները, այդ երիտասարդ, ովքեր որ գալիս են ու վաղը չէ, մյուս օր իրանք իրենց գործով, վարքով օգտակար են լինելու հանրապետության ու հայրենիքին։ Ես համոզված եմ ուղղակի, ես այդպես լավատես մարդ եմ։ Շնորհակալ եմ։ Երկու հոգի եթե կա, եթե այդ երկու հոգին կա, այդ երկու հոգին կվարակեն ինձ, քեզ, ես կվարակեմ դիմացինից ու ասես ձնագնդիկի պես կկլորանանք ու կմեծանանք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ զրուցում էինք դերասան Ռաֆայել Երանոսյանի հետ։